Կատարում օրինաց եւ մարգարեից դուես Քրիստոս Աստված մտիչ մեր մոլծեր զամենային հայրական տնօրինությունս քո լիից եւս մեզ օգնում քո Thank you.
Աշխիրս Հայաստան եւ Արցախ Սամրադեմություն Հայաստանի եւ Արցախա Զազգս Հայոց Զեգեցիս Հայաստանի Ընդհանուր շուրբ եւ պատվական Հաշիմքոյի Հառավուզյան Հրդյա ազատյա հերեբելի եւ աներեբելի չտանդյած Արժանավորյա ուղղությամբ Սկեզնքոր եւ ծրկոր կույն Այժմ եւ միշտ եւ ամենյանս ամենից ամեն Քրիստոսի